Խոսքը չի գնում օդի մեջ հայտարարությունների մասին։ Խոսքը գնում է շատ կոնկրետ իրավիճակների, շատ կոնկրետ մարդկանց մասին, որոնց դիմակը պետքա պատռել։ Եվ վերջ։ Իրան ժամանակը ավարտվել է։ Իրան ժամանակն ավարտվել է շատ վաղուց։ Ինչ վերաբերվում է, որ ասում ենք օրինակներ, թե ինչպես են որոշ եկեղեցականներ թիրախավորել պետականությանը, մարդիկ քաղաքական հայտարարություններ են անում։ Մտեք այդ եկեղեցականների Facebook-յան էջերը մի հատ։ Այն Բագրատի լայվերը միացրեք, նայեք։ Չէ՞ք, ծանոթ եք դուք Բագրատին, Գալստանյան, այն որ սառել էր։ Հիմա հետա հալեցրել են, ինչ են արել, ծանոթ եք դուք։ Դուք ընդհանրապես եկեղեցականներին հարցնում եք, օրինակ, պարոն Գալստանյան, ձեզ որ սառեցնում են։ Օրինակ, ինչ ընթացակարգերով է տիկին Տիգրանյան սառեցվում եկեղեցականը։ Օրինակ, պատգամավորի լիազորությունները գրած է, ոնց է դադարեցվում։ Հիմա մեր որոշ եկեղեցականներ իրանց դրել են, չգիտեմ ում տեղը, եւ ինչ ուզում խոսում, ինչ ուզում անում են առանց որևէ հիմնավորումների։ Եվ երբ որ դուք ասում եք, ինչպես է եկեղեցին պետականությունը թիրախավորում,